մեկ այս անցքից, մեկ այստեղից սյուն ենք վերցնում եւ գործում։ Կրկին հաջորդ անցքից ես երևի նման թելեր արդեն կպահեմ միայն շուղերի համար, որովհետեւ սա հելունի համար շատ դժվար է։ Եթե դուք սիրում եք, ինձ արդեն բավականին նյարդայնացրեց, մինչև ես ավարտեմ այս ժակետը։ Ահա, այսպես, ես հիմա մանրամասն կրկին ցույց չեմ տա ձեզ, գործում ենք այս շարքը մինչև այստեղ։ Թելով կիսացյուներ, պտտում ենք աշխատանքը, կրկին գործում ենք թելով կիսացյուներ, պտտում ենք աշխատանքը, գործում ենք ոչ թելով սյուներ, եւ արդեն կհանդիպենք այստեղ, որպեսզի գործենք, որպեսզի արդեն փակենք ամբողջությամբ։ Հետո փակելուց հետո ես ինքնուրույն կփակեմ, կսկսենք շարունակել արդեն թևը։ Ես ձեզ թևը ցույց կտամ, ինչպես պետք է գործել, որպիսի այսպես գծիկները նայեք, ինքը հերթականությամբ ոչ մի գծիկ չի կորել, այստեղ չի վերջանում գծիկները, հետո ուղիղ գնա, եթե դուք այսպես գործեք, գծիկները կավարտվեն եւ արդեն գործվածքը ուրիշ ձև կլինի։ Եթե ուզում եք այսպես գծիկները շարունակվեն, արդեն պետք է գործեք այնպես, ես ձեզ ցույց կտամ։ Այստեղ միացնում եք իրար եւ նույն շարունակում գործել։ Թևի եզրերի փակելը մի քիչ ուրիշ է, քան այստեղ, որ մշակում ենք։ Թևի եզրերը մի քիչ ուրիշ ենք մշակում, որպիսի չլոճվեն։ Հիմա սա գործենք, վերջացնենք, հետո կանցնենք նրան։ Ահա, հիմա սա այսպես է լինում, այդ կոճակները, եւ այստեղ արդեն կոճկվում են։ Հիմա, քանի որ ես ձեզ մեկ անգամ ասել եմ, որ այս թելերը ես գնել եմ Էմաուսից, այնտեղ, որտեղ որ մարդկանց են օգնում, հիմա այս թելը բավական քիչ է մնացել, ու ես դեռ չգիտեմ, կգտնեմ թե ոչ, դրա համար հիմա այս պահը բաց եմ թողնում ես եզրերը մշակելու։ Հիմա ես ձեզ ցույց կտամ թևը, եթե կբավականացնի, հետո ես կմշակեմ, նաև այդ մշակումը, եթե այդպես եք ուզում, կարող եք դուք անել։ Այստեղից հետո նայեք, եթե եկել եք վերջացրել այստեղ, հիմա այստեղ արդեն մեր ուղիղ կողմն է, այստեղից սկսում եք այսպես ետադարձ, այսպես գալիս եք գործում, գալիս այստեղ ավարտում։ Եթե բավականացնի, ես այստեղ թելը թողնում եմ, ձեզ ցույց կտամ, բայց կասկածում եմ, որ կբավականացնի, հա, ավելի լավ է ես թևը ձեզ ցույց տամ, շարունակենք թևը, հետո ես երևի մի տեղից կկարողանամ գտնել այս թելից, եթե չէ, կամ եզրերը այսպես կթողնեմ, կամ մեկ այլ երանգի կանը, ես այդքան էլ չեմ սիրում, մի գուցե եւ մի քանի խանութներում փնտրեմ։ Հիմա կարևորը մեզ համար թևնա, հիմա թևը կսկսենք այս մյուս կողմից թելի։ Ուրեմն թելը, թևը սկսում ենք ներքևի հատվածից, քանի որ երբ որ այսպես է երևում, դա նշանակում է, որ գործվածքը ետևից է գործված, այսպես է գործված։ Եթե այսպես է ավարտվում, ուրեմն դեռ մենք կարող ենք այստեղից գործել, կլինի այսպես։ Հիմա ինչպես ենք գործում, այստեղ որ բացում ենք, այս մյուս թևում այսպես է երևում, մտցնում ենք այս արանքից, թելը վերցնում, բարձրանում ենք 1, 2, 3 օղակ, թելենք վերցնում, եւ հենց նույն անցքից գործում ենք 1 թելով սյուն, բայց չենք գործում մինչև վերջ, կրկին թել ենք վերցնում,
հաջորդից, հաջորդը այստեղ, և այս երեքից ստանում ենք մեկ հատ, մեզ պետք է այստեղ մեկ թելով սյուն, ուրեմն, թևը ընդհանուր հիմա պետք է մենք ստանանք 40 թելով սյուն, եթե ավել եք ստանում, ուրեմն պետք է անպայման պակասեցնեք այս հատված, ուրեմն սխալ եք պակասեցրել, պետք է անպայման ստանաք 40 թելով սյուն, հիմա հաջորդը գրկին այստեղից, մեկ, չենք վերցնում մեջից, մեզ հարկավոր չեն անցքեր, մեկ, չենք գործում, չենք ավարտում, և հաջորդը այստեղ, քանի որ սա արդեն այս հատվածն է, հիմա այստեղ մենք ունենք օղակ, այստեղ մենք հենց գործում ենք այստեղից, և չենք փակում, փակում ենք միասին, ահա, մենք հիմա 4 հատից ստացանք 1, 2, 2 օղակ, 2 թելով սյուն, հիմա շարունակում ենք 3, 1, 2, 3, այստեղ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, որպեսի տեսանյութը շատ երկարի, հաշվում ենք մինչև այստեղ արդեն, ես կհաշվեմ, կհասնեմ այստեղ և ձեզ կասեմ արդեն քանի օղակ է լինում, քանի սյուն և արդեն պետք է այստեղ մենք կրճատումներ անենք, բացի դա էլ կրճատումները ինչի ենք անում, որպիսի թևը, այստեղ եթե մենք կրճատում չանենք, թևը սկսելու է այստեղից, այստեղից է սկսելու թևը, և թևը լինելու է շատ լայն, նման գործվածքներ ինձ թվում է տեսած կլինեք, որ այստեղից հետո թևը ոնց որ իջնի ներքև, այսպես է լինում, սենց մի տեսակ, այստեղից սկսում է ուտենց հաստ գնում, դրա համար, որպեսզի այդպես չլինի, թևը ավելի գեղեցիկ անցում լինի, այստեղ մենք պարտադիր փակում ենք, հիմա ես կգործեմ, կհասնենք արդեն, կպտտվենք այստեղ, կհանդիպենք այստեղ, որպեսզի կրճատումներ անենք, հիմա ես գործել եմ 38 սյուն, հասել ենք այստեղ, հիմա 1, 2, այսպես փակում ենք, դարձավ 39, հաջորդը գործում ենք այստեղից, ես իմ գործածից հետո չեմ կաղան գործը, էլով այսպես ձիկ գործում կարող եք հետո գրել, գիտեմ, որ շատ ձիկ գործողներ կան, ինչ շատ են գրում, բայց այս կարգի, որ հետո դու քո գործածից չկաղանաս գործես, եվս մեկ, և հաջորդը, այստեղ նայք, դիրքը այսպես է, մենք վերցնում ենք այս սրանից, այս սա, գործում ենք, և այսպես, միասին փակում, ահա, եղավ 40 սյուն, այստեղից ամրացնում ենք, հիմա գործում ենք հաջորդ շարքը, ինչպես ենք գործում, հաջորդ շարքը մենք արդեն ոչ թե այսպես պետք է շարունակենք կորությամբ, այլ
Մեկ այսպես ենք գործում, մեկ այսպես, մեկ այսպես, մեկ այսպես։ Հիմա այսպես գործելու համար, որպեսզի դուք չավելացնեք սյուները, ինչպես եք գործելու։ Մեկ, երկու օղակ բարձրանում եք, պտտեցնում եք աշխատանքը և անմիջապես, անմիջապես այստեղ, նայք, հենց այ այստեղից գործում եք մեկ թելով սյուն։ Եվ շարունակում եք գործել թելով սյուներ, ինքնուրույն գործում ենք մինչև այստեղ, որ հետո ցույց տամ։ Հասել ենք այստեղ, այս մեկը դեռ պետք է գործենք, հիմա սա գործենք, մնացել է սա, նայք, այստեղ, որ նայում եք, բարձրանում է երեք օղակը, երկու այստեղ օղակը, և ամիջապես կողքը անցք է, եթե հիմա դուք ամիջապես կողքի անցքը գործեք, արդեն դուք մեկ սյուն կավելացնեք, դրա համար մենք ավարտում ենք ստեղ, և սա չենք գործում, այստեղ մնում է, դուք եթե նկատեք, այստեղ ոնց որ սա գտնվի սրա մեջ, դրա համար մենք դա չենք գործում, արդեն միանգամից ամրացնում ենք իր գլխին այստեղ սյանը։ Մի մտածեք, սա հետո ինքն իրան այսպես հավասարվում է, նայք, մեկ, երկու օղակ ենք բարձրանում, կրկին պտտեցնում ենք աշխատանքը և գործում, ամիջապես ենց այս անցքից, նույն անցքից գործում ենք ևս մեկ սյուն և հետո շարունակում, եթե այստեղ ամիջապես չեք գործում, շարունակում եք կողքից գործել, արդեն պետք է վերջին այս օղակը գործեք անպայման, եթե ինչպես եք գործում, ուրեմն վերջինը չեք գործելու, հիմա ես ձեզ ասեմ, քանի շարք եք այդպես գործելու, մեկ առաջ, մեկ ետ, մեկ առաջ, մեկ ետ, նայք, արդեն ինքը նախշերը ձևավորվում է, եթե հանկարծ թելը չբավականացնի, հա աղջիկներ, ես չեմ ուզում ձգել այս ժակետը, կավարտենք այնտեղ, որտեղ, որ թելը կվերջանա, քանի որ չգիտեմ իրոքից որտեղից կկաղանամ գտնել ես այս թելից, այստեղ ես հիմա ձեզ մի անգամից կբացատրեմ, այստեղ ընդամենը երկու շարք գործելու եք սրանից, ինչպես եք գործելու, ես դա էլ կբացատրեմ, այս հատվածն էլ նայք, որ իմ գործածով այդպես ետ առաջով այստեղ ոչ մի ինչ-որ անցքեր կամ չգիտեմ նման շատ դգեղ իր բաներ չկան, գործում եք այստեղից սկսված, սա չենք հաշվում, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 21 շարք, 21 շարք հետո արդեն պետք է գործեք այս նախշը, նախշից հետո, եթե հիմա կտեսնեմ ծվումա, որ չի բավականացնի, մի անգամից բացատրեմ, այստեղ գործում եք ոչ թե թելով կիսացյուներ, համ ոնց որ մենք գործեցինք այստեղ, այս նույն գործողությունը այստեղ էլ եք անում, և ինչպես եք այս եզրը փակում, որպեսի ինքը տենց այս եզրը շատ չլոջվի, ես այստեղ փակել եմ հետ դարձ քայլով, ուրեմն մեկ օղակը, մի հատ մեկ օղակից եմ փակել, հաջորդը մեկը բաց եմ թողել երկրորդից, կրկին մեկ օղակ, բաց եմ թողել մեկ օղակը երկրորդից, հա այդպես մեկու մեջ եք փակում, այսինքն մեկ օղակ փակում եք, հետո բաց եք թողնում մեկ օղակ, կրկին կողքից մեկ օղակ գործում եք, մեկ օղակ բաց եք թողնում մեկից, այդպես փակում եք, որպեսի ինքը չլոջվի, եթե այդպես ամբողջ անեք, ինքը այսպես լոջված կանգնելու է,
ափսոսում եմ, որ չբավականացրեց, ինձ թվաց կբավականացնի, որովհետև սա արդեն 100 գրամ է լինում օգտագործված, եթե համեմատում եմ այս մյուս թելի հետ, 100 գրամը սա 50 գրամը 150 մետր էր, բավականին ինքը ավելացավ, ինձ թվաց, որ նա էլ պետք է որ ավելանա, թեկուս 125 գոն է պետք է որ գործեի մինչև վերջ։ Լավ, հիմա այստեղ գործում ենք մինչև այստեղ, տեսնենք, եթե կբավականացնի, կշարունակենք, եթե ոչ, արդեն ցավում եմ, այսպես կփակենք։ Տեսանյութը ինձ թվում է բոլոյդ պարզ է արդեն, այստեղ գործել ենք միասին, գիտեք ինչպես են գործելու, սա էլ գործել ենք միասին, այստեղ գիտեք ինչպես են գործելու։ Ուրեմն այստեղ ևս մեկ նրբություն, ես հիմա առաջինը որ փակեցինք, առաջինը գործեցինք, երկրորդ շարքը, հիմա երրորդ շարքն ենք։ Երրորդ շարքում մենք կրկին պետք է անենք փակումներ, կրճատումներ, որպիսի մենք ունենանք 38 սյուն։ Սա երկու օղակ բարձացել ենք, հիմա կրկին մենք պետք է այս կողմից եւ այն կողմից փակումներ անենք։ Մեկ հատ սյուն ենք գործում, չենք փակում ինչև վերջ, երկրորդը եւ ամբողջը միասին։ 1 եւ շարունակում ենք գործել, եւս մեկ հատ էլ փակելու ենք այս մյուս կողմից, դե սա չենք գործելու, այս երկուսը գործենք մինչև այդտեղ։ Հիմա նայք, սա չենք գործելու, որովհետև սա արդեն սրանն է, այստեղ մնացել է երկու օղակ, այս երկու օղակը կրկին պետք է հիմա փակենք։ 1, այսինքն երկու օղակից դարձնում ենք 1, ունենք երկու հատ պակասեցնում ենք այս շարքում, ահա, եւ ամրացնում ենք այստեղը, գործում ենք երկու օղակ, բարձրանում ենք եւ արդեն պտտում ենք մեր աշխատանքը։ Հիմա այստեղ մեզ մոտ պետք է լինի 38 օղակ, սա մեր գեղեցիկ անցման համար է այստեղ։ 38 օղակով գործում ենք, ինչպես որ ասեցինք, հաշվեցինք 21 շարք եւ վերադառնում։ Ահա, ինչպես որ գրահում էի, թելը չբավականացրեց, տեսանյութը ձեզ ավելի ուշ չներկայացնելու համար ես ուղղակի այս պահին կգործեմ մեկ այլ թելով, որպեսի պարզ լինի, թե ինչպես ենք գործում այս նախշը, չեմ ուզում թողնել ձեզ հենց այնպես, որ դուք որոշեք ինչպես պետք է գործեք։ Սա հիմա իբր, հա, մենք արդեն ավարտել ենք, ես հիմա ձեզ ցույց կտամ այս նախշը, ինչպես անել, որ քանի որ մեզ մոտ 38 սյուն է եւ պետք չի որ մենք ինչ որ ավելացումներ անենք, հենց այսպես պետք է գործենք, որպեսի սիրուն լինի մեր թևը։ Հիմա օրինակ մենք արդեն ավարտել ենք, գործել ենք մեր 21 շարքը, հիմա ինչպես ենք գործելու մեր նախշը։ Երկու օղակ բարձրանում ենք, պտտեցնում, նախշը բաղկացած էր 5 օղակից, բայց հիմա մենք ինչպես ենք անելու, մենք երկու օղակ պետք է հանենք, հա, երկու սյուն պակասում է մեզ մոտ, եվ այս առաջինը ինչպես միշտ դաժան է, ահա, հիմա գործում ենք, սա 1, շարունակում ենք գործել 2, 3, 4, 5-ի փոխարեն գործում ենք 4 թելով սյուն, 1, 2, 3, երկու օղակ բաց ենք թողնում երրորդից, մենք գործում ենք ինչպես մեր նախշը սովորական, 3 օղակ էստեղ, ամրացնում ենք եւ սա էլ ենք կրկին ամրացնում, 3 օղակ, երկու օղակ բաց ենք թողնում երրորդից, գործում ենք 5 թելով սյուն, 1, 2, 3,
4, 5, 6. Շարունակում ենք մեր նախշը, ինչպես որ գործել ենք. Կրկին 3 օղակ, 1, 2 բաց ենք թողնում, 1-ը ոչ թելով սյուն, 3 օղակ, այսպես միջից անցկացնում ենք, կրկին ամրացնում, 1, 2, 3 օղակ, 1, 2 բաց ենք թողնում, 3-որդից 5, թելով սյուն, որս և 5, շարունակում ենք, 3 օղակ, 1, 2 բաց ենք թողնում, 3-որդից, 1, 2, 3, ամրացնում ենք, 1, 2, 3 օղակ, այստեղ գործում ենք 5 թելով սյուն, 1, 2 բաց ենք թողնում, 3-որդից, 1, 2, 3, 4 և 5. Հիմա այստեղ մեզ մոտ մնացել է 2-4 օղակ, հա, սա չենք հաշվում, մենք մնացել է 2-4 օղակ, և հիմա այստեղ բացարձակ չի երևալու, ասեմ ձեզ, ոչ մի խնդիր չկա, այսպես մի 1 օղակներ հանելու մեջ, կրկին 1-2 բաց ենք թողնում 3-որդից, գործում ենք այսպես մեր նախշը, ամրացնում, այսպես թե այնպես այստեղ 2 օղակ է երևում, 1, 2, 3 օղակ և ամրացնում ենք այ այստեղ, հիմա, քանի որ մենք գործում ենք հետև առաջ, որ հիմա չենք շարունակելու, հա, մեր գործվածքի հիմա պետք է պտտեցնենք, բարձրանում ենք 1, 2, 3, 4, 5 օղակ, պտտում ենք աշխատանքը, 2 թել ենք վերցնում, և նույն անցքից, ինչու որ հիմա մի փոքր դժվար է, նույն անցքից գործում ենք 2 թելով սյուն, կրկին 2 թել գործում ենք այստեղ, 2 օղակ գործում ենք 1 թելով սյուն, ահա, նախշը կարծես այսպես թեքվում է, հա, այսպես չի լինում, այսպես է լինում, հիմա, շարունակում ենք, ահա, գործում ենք այսպես մինչև ավարտը, ույ, գործում ենք վերջին նախշը, կրկին 2 օղակ, 2 թել, 2 թելով սյուն, շարունակում ենք այստեղից, 2 թելով սյուն, 2 օղակ, պտտում այսպես, և այստեղ դե մնացել էր մեզ մոտ մենք 4 ենք գործել, այստեղ կրկին շարունակում ենք 4 թելով սյուն, 3 և 4, ոչ, 3-ով ավարտում ենք այստեղ, 4-ը չենք գործում, 4-ը սա է, և 4-ը այստեղ 1, 2, 3-որդից, այսպես ամրացնում ենք իրար,
մեկ, երկու օղակ բարձրանում ենք, պտտեցնում ենք և արդեն այս շարքում գործելու ենք թելով կիսած սյուներ, կրկին, առաջինից սկսված, անմիջապես նայեք, առաջինից սկսում եք և գործում ամբողջությամբ թելով կիսած սյուներ, չենք մոռանում, որ այստեղ պետք է գործենք մեր օղակներից, հա, ես հիմա չեմ գործի այդպես, որտեվ թելը բավականին հաստ է ինձ մոտ, բայց դուք վերցնում եք միայն այս օղակների միջով պետք է գործեք, այսպես, ուղղակի թելը ինձ մոտ, այս մյուսը շատ է հաստ, ահա, այսպես գործում եք մինչև վերջ, գործում եք թելով կիսած սյուներ, այստեղ չենք մոռանում, որ վերջում կրկին մեզ մոտ պետք է մնա 4, այսինքն այստեղ պետք է լինի 4 և վերջում էլ կրկին պետք է լինի 4, դրա համար այստեղ 2 հատ գործում ենք, 1 և այստեղ ևս 1 հատ, չենք ավելացնում, անպայման եթե կասկածում եք հաշվեք, պետք է ունենաք 38 թելով սյուն, այսպես ամրացնում ենք իրար, հիմա հաջորդ շարքի համար պտտեցնում ենք աշխատանքը և գործում ենք բոլոր թելով սյուները այս ներքևի սյունից, նայք, այս հատվածից, ներքևի թելից, այս առաջինը մի փոքր բարդ է լինում, հետո արդեն, այստեղից, քանի որ թելով կիսած սյուները ունենում են, էլ եմ ասում, 2 սյուներ, այս կողմից ենք գործում, որպիսի ետևի կողմից, հիմա ցույց տամ ետևի կողմը, նեք այս թելից, ուրեմն մենք ունենք այստեղ սյուն և այս կողմից սյուն, մենք գործում ենք այս երկրորդ սյան ամենա տակի թելիկից, որպիսի այս կողմում ունենանք այսպես սյուներ, մեր յուսքերը, հա, յուսքերը պետք է երևան այս կողմից, նայք, այստեղ հյուսք, սա հյուսք է, և սա էլ է հյուսք, այս հյուսքի այս թելիկից, վերցնում ենք և գործում, ամբողջ այդպես գործում ենք, ավարտեցինք, նայք, այստեղ այսպես հյուսքերը երևում են դեպի դուրս, դեպի ճիշտ երես, այսպես, հիմա, քանի որ մենք չենք ուզում, որ մեր թևը երևա 90 անգամ լվացածի թև, այսինքն այսպես լոջված լինի, հիմա, նախ, բացի դա էլ, դա կախված է շատը թելից, և թելն էլ այստեղ նշանակություն չունի, քանի որ մենք այս մեկը գործում ենք մեկ թելից, և ինքը արդեն իսկ մեկ թելի վրա է, իրա վրա ևս մեկը գործելը արդեն իրան թույլ է տալիս, որ ինքը մի քիչ լոջվի, դրա համար, եթե ուզում ենք ունենալ նոր թև, այսինքն ոչ հատ լվացած, պետք է անպայման գործենք հիմա այսպես, հիմա ասեմ, մեկ օղակ բարձրանում ենք և հիմա գործում ենք մեր հետ դարձ քայլերը, եթե ինչպես եք անելու, մեկ գործում ենք, մեկը բաց ենք թողնում, երկրորդից ենք գործում, հաջորդը գործում ենք, ևս մեկը բաց ենք թողնում մյուսից, կրկին հաջորդը գործում ենք, մեկը բաց ենք թողնում մյուսից,
հաջորդը մեկը բաց ենք թողնում մյուսից, հաջորդը մեկը բաց ենք թողնում մյուսից, ճիշտ է, այստեղ չի լինում հավասար մեր ուզած այդպես նախշերը, ինչպես որ ուզում ենք, որ երևա այդպես ամբողջը կլորներ, բայց ավելի լավ է, որ կլորներ քիչ երևան, բայց ինքը չէ լոջվի։ Հիմա հաջորդից գործում ենք, մեկը բաց ենք թողնում մյուսից, հաջորդից մեկը բաց ենք թողնում մյուսից, շարունակում ենք հաջորդը, մեկը բաց ենք թողնում մյուսը, հաջորդից մեկը բաց ենք թողնում, եւ այսպես շարունակում ենք մինչև վերջ գործել։ Հիմա ասեմ վերջը ինչպես ենք անում, որպեսզի գեղեցիկ լինի։ Բաց ենք թողնում մյուսից երևի, որովհետեւ շատ է, 1 հաջորդից մեկը բաց ենք թողնում, եթե այսպես անենք, մեկը բաց ենք թողնում, եկանք հասանք այստեղ, որտեղից որ սկսել ենք։ Նայեք, այստեղ խճճված ոնց որ լինի ու ձեզ համար անհասկանալի։ Հիմա այստեղ գործում ենք, այստեղից նայեք, այ այստեղից մտցնում ենք, սովորական գործում, բայց ինչ այսքան լուսավորվում։ Հիմա մենք չենք գործելու սովորական սյուն, մենք այսպես հանում ենք թելը, ահա, հիմա թելը թողնում ենք հելունը տակից, մտցնում ենք այսպես, բռնում ենք թելը և հանում դեպի ետև, ահա, և արդեն ամրակար և կտրում ենք թելը, ահա, որպեսի այս անցումային հատվածը ինքը կրկին այնպես լինի, ինչպես որ մնաց, ոյ, այսում թելիկն են, այսպես պահեմ, որպեսի գտնեմ, ահա, նայեք, այս անցումային հատվածները բացարձակ չի երևում ինչպես է իրարից անցել։ Եթե այստեղ ևս մեկ հատ էլ գործեք, հետո թելը կտրեք, հանեք, այստեղ չի լինի գեղեցիկ պահել, դրա համար ամենաճիշտը թելը այստեղ ետևում վերել պահելն է։ Եթե անհասկանալի կլինի, կարող եք մեկ անգամ էլ ետ տալ, նայել, ահա, եվ այսպես կոճակներն էլ կարում եք, այստեղ եղա մեկ թևանի, ինչ-որ վարդագույն, ոչ ինչ, կարևորը ես ձեզ ցույց տվեցի այն, ինչ-որ ուզում էի, թե չէ, եթե սպասենք նոր թելին, բավական ուշ ցուցադրեի սա, ահա, այսօր այսքանը, հիմա վերջնական մի փոքր չափսերը նայենք միասին, մենք այստեղից ենք նայում, թևի երկարությունն է մեզ հարկավոր, 21.5, 14, այս երկարությունը դեռ մի փոքր էլ պետք է ավելանա, գլինի 24, քանի որ դեռ պետք է մենք այստեղ փակենք, գլինի 24, և այս հատվածը 12, 12.5, ահա, այսօր այսքանը, ներողություն եմ խնդրում թուրի մատության համար, քանի որ ինչ արած, թելերը տարբեր են, և բացի դա էլ սա մի փոքր ավելի հաստ է նախորդից, եթե համեմատում ենք, այսքան
թելերն ավելացել, պետք է որ եթե այսքան գործեի, արդեն սա պետք է ավարտեին։ Բայց ոչինչ, կարևորը ձեզ ցույց տվեցի այս հատված ինչպես պետք է անեք, ինչպես պետք է փակեք։ Իսկ այսօր այսքանը, ես էլ սա պահեմ, որպեսզի տեսնեմ որտեղից եմ կարողանում գտնեմ նույն թելից։ Եթե գործեք, կսպասեմ սիրով ձեր նկարներին, թե կուս եւ թե ինչ-որ փոփոխություններ եք արել։ Այստեղ էլ համեմատում եք ձեր թևի անպայման գծիկները, որպեսզի տեսնեք ամբողջը ճիշտ եք արել, նույնն եք արել։ Ահա, այսքանը, կհանդիպենք նոր տեսանյութի ժամանակ։ Բա կամ